Նրանց ես Հրանուշն եմ, պապիկյան, բնակվում եմ Գյուղազնվարձորում, ունեմ երկու երեխա, մեծս էս պահին մանկապարտեզ մա, բզովդար, շատ շնորհակալ եմ Հարութ Բոյաղջյանին, շատ մեծ օգնություն աջակցեց, թե կովի համար, թե մնացած ամեն ինչի համար, շատ շատ շնորհակալ եմ, օգնեք շատ։ Իսկ ընդհանուր առմամբ ինչով եք զբաղվում գյուղում, մի փոքր կպատմեք ձեր մասին։ Հա, իհարկե, գյուղում ամառը զբաղվում եմ գյուղատնտեսական աշխատանքներով, այնպես հող եմ մշակում, հետո միրգ եմ հավաքում, վաճառում։ Ձեր հողնա, թե ուրիշի համար եք մշակում։ Իմ հողա, համար եթե պետքա ուրիշի համար էլ եմ հող մշակում, եթե կարիք ունեմ, իհարկե մշակում եմ։ Իսկ նպաստ։ Նպաստ դեռ չեմ ստանում, բայց կստանեմ։ Ուղղակի ես իմ տունը չի գյուղապետներից տրամադրել։ Տուն չունեք, այսինքն։ Չէ, սեփական տուն չունեմ, այս ժամանակավոր ստեղ բնակվում եմ։ Անուր, ձմռանը, եթե չկա այդ հողագործությունը, ձմռանը դժվար է, իսկ կովի օգուտները, այ ամառ ձմեռ, ինձ թվում է կովը ձեզ արդեն եկամուտ կլինի։ Ես ունեի հիմա, որ նոր տվել են, հակաթը կհանցնեմ։ Իսկ երբևիցե ունեցած եք կով։ Չէ, հայկական ունեցած չէ։ Այսինքն դրա այն բարիկներից հետո չես օգտվել։ Չէ։ Շուտով ձագուկ կունենա, չէ՞ կովը։ Հա, շուտով կունենա։ Հասանք ուրեմն այն կովը, որտեղ պահում եմ ես կովը։ Եկեք։ Այ, այ, էս մեր կովիկն է։ Այսա, շատ սիրուն կովիկա։ Հարութ Բոյաղջյանին, նախ իմ երեխ հետ կատ մածուն ամեն ինչ ուտում են, ու հիմա այս պահին ինքը դրեց հասցրեց։ Ոչ թե կարելի ասած, շատ ապահով եմ, ես ակնծնի, հովթիկն է կրնի, շատ, շատ մեծ օգնություն է սա։ Իսկ մնացած կովերը ում են։ Մնացած կովերը սա ոնց որ ասենց ասած իմ գոմը։ Ուղղակի որպես օգնություն տվել են գոմը, հատկացրել են, որ ձեր կովը։ Այո, ես գոմ չունեմ, դե որ միայնակ եմ ապրում, ամուսին չունեմ, հնարավորություններ չունեմ ես ինքս սարքելու, խնդրել եմ, վերել եմ իմ կովը ստեղ, որ տաք լինի։ Հա, տաք էլ է, տաք էլ է։ Փոքր ամենայն դեպս հորդուկ դիծան վին, դղել ցուտ, տանիկ անգամ չկա, որ հորդը ապահով լինի։